Ընդհանուր իրավասության դատարանում մեկնարկեց Ռոբերտ Քոչարյանի եւ այլ պաշտոնյաների գործով դատական նիստը։ Մարտի 1-ը մշակութային ասպեկտով այս թեման այսօր կքննարկենք արձակագիր Արմեն Հայաստանցու եւ կոմպոզիտոր երաժիշտ Վահան Արծրունու հետ։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Մշակույթը առհասարակ շատ կարևոր դեր է կատարում ցանկացած քաղաքական գործընթացում եւ կարող ենք հիշել, թե 60-ականներին մենք ունեինք Վահան Տերյանի լեզուն, որը հիմք դրեց հենց մշակութային մայրաքաղաքային լեզվին եւ Ռաֆին Պատկանյանն, Ալբանդյանը ստեղծեցին հեղափոխական շարժ, որը նաեւ ծնեց հետագայում բերեց հասցրեց 88-ին հրապարակ ազատության հրապարակ։ Ու մի ամբողջ գործընթաց այսպես մեկնարկեց։ Ես հերվից եմ գալիս, որպեսզի հետո հասնեմ արդեն մարտի 1-ին։ Մարտի 1-ը այս առումով ինչ մշակութային արժեք, ինչ հետք, ինչ հետևանք, ինչ շարժ առաջ բերեց մեր կյանքում։ Յուրաքանչյուր պատմական իրողություն ծնում է որոշակի խորհրդանիշ, այսինքն նույնիսկ շարք եւ գրականության բնագավառում եւ երաժշտության եւ ընդհանրապես մշակույթի ոլորտը արձագանքում է այդ կերպ։ Այսինքն ձևավորում է վերջի վերջո որոշակի այսպես իրականությանը համապատասխանող էկվիվալենտ մշակութային, որը եւ արտացոլում է այդ հարթության մեջ իրողության որոշակի հատկանիշները։ Մենք կարող ենք եւ այդ շրջանի իհարկե դուք վերցրեցիք սկզբնական սովետական շրջանը, ես եթե իհարկե մետաֆորիկ այսպես շարքը ավելի կխորացնեի 19-րդ դարի կեսից կսկսեի, որովհետև իրականում լուսավորչական այդ շրջաններ Թիֆլիսում կապված եւ եթե լեզվամտածողության եւ բանաձևումների մասին խոսենք, ապա կարծում եմ, որ հիմքը ստեղծվել էր Թիֆլիսում մշակի առաջին հերթին։ Դուք էլ ավելի հեռուն գնացիք, քան ես 60-ականներից ներկա։ Բնական է, բայց նայեք, հետաքրքիր է, որ ցանկացած պատմական էտապում ինքը լրիվ համապատասխանել է այն իրականությանը, որ փոխվել է ժամանակաժամ։ Բնական է, մարտի 1-ից սա բեկումնային պահ է մեր պատմության մեջ եւ պիտի որ ստեղծել նույն նշանաբանությունը արվեստի ոլորտում։ Ես գիտեմ, որ գրականության ոլորտում այն ստեղծված է, երբ արվեստի ոլորտում կա, երաժշտության բնագավառում ոչ։ Թերևս միայն լավելի խմբի ձոն գարնանամուտին երգն էր կապված առաջին երգերից, որ ստեղծվեց հենց մարտի 1-ի հետքերով եւ հետագայում մենք ժպտում ենք։ Ուրիշ այլ երգ, երաժշտություն հենց մարտի 1-ի թեմայով ես չեմ կարողանում մտաբերել, գուցե թեմատիկորեն ինքը կապված է, բայց ես մի քիչ այլ բան նկատի ունեմ։ Այսինքն ես նկատի ունեմ ֆորմա որպես այդպեսին, հա, այսինքն երևույթը։ Ոչ թե թեման, այլ երևույթը։ Այո, ոչ թե թեման, այլ երևույթը։ Խնդրեմ։ Ես մասամբ համաձայն եմ իհարկե։ Թույլ տվեք մենակ, այսինքն Տերյանի կապը այդքան ուղղակիորեն չեմ տեսնում 60-ականները, ավելի շատ սովետահայ ազգայնականության զարթոնքի տարիներ են, այնտեղ ավելի շատ կարող ենք խոսել սևակյան պոեզիայի կամ Շիրազի մասին եւ այլն, այսինքն լրիվ ուրիշ օպերայից են։ Իսկ ընդհանուր առմամբ իհարկե մարտի 1-ը համաձայն է պատմական էր եւ ընդհանրապես համաժողովրդական շարժման մեջ շատ եմ կարևորում արվեստագետների համակալության ուրեմն ներկայությունը, որտեղ գիտեք, բազմաթիվ արվեստագետներ, այսպես մի հատ նույնիսկ բաժանարար գիծ գծվեց, հա, այն արվեստագետների միջև ովքեր որ սատարում էին եւ այն արվեստագետներից այս կողմ եւ այն կողմ։ Կար այդ պահը, բայց կարևորում եմ, ես ինքս համարում եմ ինձ հենց այդ շարժման ծանոթ որպես ստեղծագործող, շարժումն է ինձ ոգեշնչել, ոգևորել, այսպես ասած, իր ալիքի վրա եմ ես հայտնվել ընդհանրապես հանրային տեսադաշտում, շատ կարևորում եմ դիմադրության արվեստը, այսինքն մարտի 1-ով եկավ մի պահ, երբ որ անհնարինության գաղափար, որ վերջ, այսինքն գնացին, մեռան, ամեն ինչ արվեց, բայց անհնար է, ուրեմն սրանցից ազատվելու ոչ մի ձև չկա, եւ այս տասնամյակի ընթացքում ու քաղաքական գործիչները նույնպես, բայց արվեստային համակարգությունը առաջամարտիկը եղավ, որպեսզի այդ անհնարինության կարծատիպը կոտրվի։ Այսինքն մենք արեցինք մի բան, որ ըստ հասարակության լայն շերտերի ընկալման անհնարին էր, բայց այդ անհնարինության գաղափարը կոտրեցին արվեստագետները։ Այս իմաստով կարծում եմ, որ իսկ ընդհանրապես շարժումը, հեղափոխությունները եւ այլն, դրանք շատ մեծ ստեղծագործական լիցք հաղորդող բաներ են եւ իհարկե ճիշտ նշեցիք հենց Լավելին, հենց Նիկոլ Փաշինյանի ֆակտորը, որը փաստորեն երկերի
բառերի հեղինակ դարձավ, Եվ ընդհատակից դիմեց, որպեսզի դեմը հետ։ Եվ այո, եւ կապը, եթե Տերյանին ցիտում ենք, ես կարծում եմ կապը ավելի շատ Նիկոլ Փաշինյանի հետ է, որովհետեւ այն ինչ որ ինքը գրում է, ինձ թվում է, որ Տերյանի ել դեմոկրատիայի շարունակությունն է, այդ ողջևորությունը հեղափոխական եւ նաեւ ազգային հարցերի քննարկումը եւ այլն ավելի անմիջական կապ կտնեմ, այսինքն էլի ազգայնականությունը, բայց բոլորովին նոր տեսակի, ավելի շատ ես կասեի ժողովրդավարական կամ քաղաքացիական ազատականության հետ առնչվող ազգայնականությունը, որտեղ արդեն պետությունը դառնում է քաղաքացիությունը դառնում է հիմնարար թեմա, այսինքն մենք բոլորս նախ եւ առաջ քաղաքացի ենք, հետո նոր գալիս է հայկականության թեման եւ մնացած բոլոր թեմաները։ Ես մի քիչ կվիճեի, որովհետեւ գեոգիտական առումով այդ շարքը ամբողջական չի, այսինքն չի եզրափակվում Լավելիով եւ Նիկոլ Փաշինյանի բանաստեղծության հիման վրա ստեղծված երգով։ Չպետք է մոռանանք Թաթային, չպետք է մոռանանք Սոչինսկիին, չպետք է մոռանանք մի շարք այն երևույթները, որոնք որ համակցված էին վերջին իրադարձություններին եւ որոնց ներշնչեց այդ պատմական իրադարձությունը։ Այսինքն որպեսզի մենք ամբողջական պատկերացնենք այդ սիմվոլը ինչպիսին է եղել, մենք պետք է հասկանանք այդ շերտերը եւ այդ սեգմենտները ինչպիսին են եղել։ Այդ դեպքում մեր պատկերացումը ամբողջական կլինի, որովհետեւ նախկին ժամանակների բոլոր ժամանակների ամենամեծ թերությունը կայանում էր նրանում, որ սեգմենտավորվում էր դաշտը, այսինքն ընտրվում էր ընդհանուր էպոխայի ներկայացուցիչը, այն դարին ռուսական գրական իրականության մեջ դա Եվտուշենկոն էր, այնինչ ժամանակը ցույց տվեց, որ էպոխան ներկայացնողը Յոսիֆ Բրոդսկին էր, որը ընդհանրապես մերժված էր պաշտոնական բոլոր հնարավոր հարթակների։ Ես լիովին համաձայն եմ, ես ուղղակի բերեցի վառ օրինակ, ելնելով այն, ասում եմ Թաթան ավելի վառ օրինակ է։ Ժողովրդականությունն է նաև արտահայտում, այս բազմազանությունը գալիս է հավաստելու, որ ժողովրդական է, այսինքն ինքը լայնածավալ։ Ի վերջո հեղափոխությունը չունի հեղինակներ, այլ միակ հեղինակը հեղափոխության դա լայն զանգվածներն են, դա ժողովրդական զանգվածներն են, եւ այստեղ դու չես կարող ասես, այս կարգախոսը սա է հեղինակել կամ այս երգը նա է հեղինակել, որտեղ ընդհանուր մի հատ մեծ ստեղծարար գործընթաց է սկսվում, որտեղ ամեն մեկը, այսպես ասած, իր արշինով, իր ճաշակով, իր նախասիրություններից դրդված, ուղղակի այսպես պորտկում է ունենում, եւ դա շատ կարեւոր է, որ բազմազան լինի։ Այդ բազմազանությունը հենց ցույց է տալի, որ եւ ժողովրդականա, եւ ռեպա, եւ էսա, եւ այնա, եւ ռոկա, բոլոր հնարավոր ժանրերում մարդիկ սկսում են ուղղակի ինքնարտահայտվել։ Այ այս պահը կա, որ ինչ որ մի բան ճնշման տակ է լինում, երկար ժամանակ, հետո բացվում է եւ այդտեղ լինում է պորտկում, որը երբեմն կողքից եթե նայում ես քաոտիկ է, բայց իրականում ունի իր ներքին տրամաբանությունը, որը հենց հեղափոխական տրամաբանությունն է։ Եվ ես կարծում եմ, որ մշակութային առումով նույնպես մենք, եթե չասեմ հեղափոխություն արել ենք, որտեվ չի համարձակվի ասել, որ մշակութային հեղափոխությունն է մեզանում տեղի ունեցել լայն իմաստով, բայց նախադրյալները կան, որ մենք գնում ենք, մեր հասարակությունը գնում է շատ մեծ բեկումնային փոփոխությունների, հենց մտածելակերպի մեջ, արժեքների վերաիմաստավորման հարցում եւ այլն։ Եվ գալով օրվա, այսինքն թեմային, կարծում եմ, որ արդարության վերահաստատումը կարևոր գործոններից մեկն է, որը հնարավոր է դարձնում հետագայում շարունակել այդ հեղափոխությունը, մշակութային հեղափոխությունը, եւ այս առումով պատմական օր ենք մենք ապրում, որովհետեւ թույլ տվեք ասել, ես ինքս Քոչարյանի անմեղության կանխավարկածը բացարձակ չեմ հարգում, ինչպես նրա անմեղության կանխավարկածը չի հարգում մեր ժողովրդի բացարձակ մեծամասնությունը, դուրս եկեք փողոք մարդկանց հարցրեք, բոլորը կասեն, որ մեղավոր է։ Այսինքն այսօր տեղի է ունենում դե յուրե այն, ինչ որ դե ֆակտո վաղուց տեղի ունեցել մարդկանց գիտակցության մեջ։ Իսկ մարտի 1-ի այդ ողբերգական իրադարձություններից տասնյակ տարի է անցել եւ առաջին անգամն է, որ քաղաքական ուժերի գործիչների, քաղաքացիների շնորհիվ ունենք այլ իրավիճակ, որի անշրջելիության մասին շատ է խոսվում։ Սրա անշրջելիությունը թեմայի հետ կապված նաև ապահովելու համար ինչ անելիք ունենք առհասարակ մենք կամ ավելի եթե կոնկրետ հենց մշակութային հանրության ներկայացուցիչները։ Այսինքն դուք ռեստավրացիայի հավանականության մասին եք խոսում։ Նկատի ունեմ, տեսեք նաև այն, որ մարտի 1-ի իրադարձություններից հետո, հա, նույն այն զանգվածը մտավորականները եւ այլն, ովքեր պետք է հանրային դիսկուրսներ առաջարկեն եւ այլն, շատերի համար չկային, որովհետեւ բոլորը սկսեցին հարմար տեղավորվել տարբեր իշխանական թևերի արանքում։ Իսկ հիմա կարծես իշխանությունը դրա կարիքը չունի։ Այստեղ դերակատարում ունի այդ հանրույթը։ Կարծում եմ, որ իշխանության կարևորագույն ֆունկցիաներից մեկն է համակարգումը սֆերաների կյանքի։
Այսինքն, եթե դա տեղի չունենա ճիշտ ժամանակին, կլինի այն, ինչ եղավ, ընդհանրենք ֆրանսիական հեղափոխությունից հետո։ Այսինքն, դուք գիտեք, առաջին սերունդի հեղափոխականները բոլորը հանդիսացան իբրև զոհ նույն հեղափոխության։ Գիլյոտինի զոհ։ Այո, իհարկե։ Այսինքն, ինչու, որովհետև այդ համակարգումը տեղի չունեցավ։ Սա իհարկե եւ իրավական դաշտի համակարգումն է առաջին հերթին, ինչի մասին որ խոսվում էր ամենասկզբից այս շարժման, այսինքն անցումային արդարադատություն, տնտեսության ոլորտում եւ իհարկե վերջիվերջո մշակութային ոլորտում։ Մեզ առավել մոտ տիրույթը իհարկե մշակութային տիրույթն է, որտեղ ես հանգիստ խղճով կարող եմ փաստել, որ այդ համակարգումը տեղի չի ունենում։ Այսինքն նույնիսկ միտումը դեպի այդ տեսակը գործունեության մշակույթի նախարարությունը չի ցուցաբերում։ Եվ դա ուղղակի ժամանակի կորուստ է, ուղղակիորեն ժամանակի կորուստ է, որովհետև միակ համակարգող լծակը իշխանության մշակույթի ոլորտում ի պաշտոն է դա մշակույթի մշակույթի նախարարությունն է, որը չկա ոնց որ այսինքն ինքննշանակություն չունի նախարարի պաշտոնակատար, որն ունի նույն գործառույթները, ինչ եւ մշակույթի նախարարը։ Ինքը կարծում եմ որոշակի գործառույթներ ունի, որոնք որ բացարձակապես մշակույթի հետ կապ չունեն։ Այսինքն այդ վհուկների որսը, սկսած կամ այդ ցուցադրական ակցիաները, սկսած ներկա դաշնամուրից մինչև վերջինս իրադարձությունները օպերային թատրոնի շուրջ, պարզապես վկայում են նրա մասին, որ այդ համակարգման ներքին այսպես ստատուսը գոյություն չունի այդ հաստատության մեջ եւ նշանակություն չունի դա կոչվի մշակույթի նախարարություն, գլավկ կոչվի կամ ընդհանրենք պետական գործակալություն, որը վերաբաշխում է բյուջեն մշակույթի ոլորտում։ Իսկ ինչով է պայմանավորված այս ամենը, այդ ձեր ասած մշակութային քաղաքականությունում հենց այդ ներքին ստրուկտուրայի բացակայությունը անձով է պայմանավորված, թե խնդիրներն ավելի խորքային են։ Կարծում եմ առաջին, եթե թույլ տաք, առաջին հերթին օրենքի բացակայությունն է, որովհետև օրենքը համակարգում է հարաբերությունները ոլորտում, երկրորդը չկա թիմ, որը այդ գիտակցությունը կունենա, անհրաժեշտությունների համակարգը կստեղծի ինքն իր համար եւ կփորձի լուծել այս խնդիրները։ Ես մասամբ իհարկե համաձայն եմ, որ կարելի է շատ ավելին անել այս մի տարվա ընթացքում, քան արվեց, բայց մենք այն ինչ ունենք, հուսով եմ, որ առաջիկայում վերանայումներ կլինեն նաև մշակութային քաղաքականության հետ կապված։ Ի վերջո այս իշխանությունը շատ մեծ մարտահրավերների առաջ է կանգնել, որովհետև տասնամյակներ շարունակ քանդված կամ կոռուպցիոն մի հատ հսկայական սիստեմի մեջից կոռուպցիան ինքը տենց միանշանակ չի, ինքը նաև ինչ որտեղ փափուկ ուժի դերակատարում է, այսինքն, չգիտեմ, առաջ ոնց էր ինչ որ փողեր բաշխվում էին, ինչ որ հարցեր հնարավոր էր տակից լուծել, հիմա այդ ամբողջը երբ որ դուրս է գալի, այդ համակարգը, որը տարիներ շարունակ աշխատել է, հանկարծ կոլապսի է ենթարկվում եւ դժվար է միանգամից ամեն ինչ պահել նենց, որ չքանդվի։ Բայց այսպես ասած կառավարության հոգսն է, մեր հոգսը չի, մեր հոգսը այն է, որ մենք շարունակենք մեր գործը, այսինքն շարունակենք ստեղծագործել, շարունակենք ուրեմն հասարակության հետ երկխոսել, շարունակենք մեր առաքելությունը իրականացնել, թե ինչ մշակութային պայմաններում դա կլինի։ Ես մեծապես չեմ կապում մեր գործունեությունը քաղաքականության հետ, ճիշտն ասած, որովհետև փաստացի շատ ավելի վատ ավտորիտար ռեժիմներում մարդիկ շարունակում են ստեղծագործել, շարունակում են, չգիտեմ, միջազգային փառատոներում հաղթանակներ գրանցել եւ այլն, այդ մեր շուրջը ինչ երկրներ կան, Թուրքիան, Իրանը, նույն Վրաստանը մի քիչ այլ իրավիճակ է, բայց նայեք ինչ մշակույթ ունեն, ինչ արվեստ ունեն, ինչ կինո ունեն։ Մշակույթն է տալիս արձագանք ու գնահատական ընթացող գործընթացների։ Ես կարծում եմ ինչ որ առումով ավտորիտար ռեժիմները իրանք նաև նպաստում են, որպեսզի ստեղծարար այսպես համքարությունը լինի ավելի ճկուն, այսինքն երբեմն ասում են մետաֆորիկ լեզվի, երբեմն ինչ որ բաներ անում են, բայց այսպես չի, որ կառավարությունը կորոշի եւ մենք մեր դաշտը կծաղկի։ Իրականում մենք ենք մեր դաշտի, այսպես ասած, եւ բանվորը եւ գյուղացին եւ արտադրողը եւ այլն։ Իհարկե լավ կլինի, որ խաղի կանոնները փոխվեն եւ լինի ի վերջո այն ազատությունը, արդարությունը, չգիտեմ, նաև պետական հոգացությունը որոշ դեպքերում, որտեղ մշակույթը ունի, արվեստը ունի նաև այնպիսի ճյուղեր, որոնք կոմերցիոնալիզացիայի այդքան հեշտությամբ չեն տրվում, կոպիտ ասած ոչ մեկի պետք չեն, բացի հենց արվեստագիտական համքարությունից, դա տեղի կունենա։ Անդառնալիության առումով ես կարծում եմ մենք եկել հանգել ենք մի հատ կետի, որ իսկապես
պատմականորեն շանս ունենք անդառնալիս դարձնել ժողովրդավարացումը եւ այստեղ մշակութային գործիչները նույնպես մեծ անելիք ունեն այն իմաստով, որ պետքա ժողովրդավարացվի նաեւ հենց ինքը արվեստը, որը տարիների ընթացքում դարձել է շատ արմատական, երբեմն շատ հետադիմական, երբեմն պաշտպանել, այսպես ասած, փաթեթավորել այն գաղափարները, որոնք վերևից իջեցվել են իրեն, այսպես ասած, վարչարարական արվեստագետների համայնքը շարունակում է գործել եւ իրանք շարունակում են պահանջել պետությունից, որ փող տվեք մեզ, եւ պատվեր իջացրեք, մենք կանենք այն ինչ որ դուք ուզում եք, մենակ թե այդ փողն ու պատվերը լինի։ Դա սովետից եկող ինստիտուտի իներցիա է, որը նույնպես կհաղթահարվի ժամանակի ընթացքում։ Իսկ ընդհանուր առմամբ իհարկե մշակութային քաղաքականությունը ես էլ եմ կարևորում, պիտի լինի, եւ օրենսդրական բարեփոխումներն էլ եմ կարևորում, պիտի լինի, բայց այդտեղ մենք էլ անելիք ունենք, մենք էլ պետք է առաջարկով հանդես գանք, հասկանանք, թե մենք ասելով որպես համքարություն, թե ինչ տիպի սիստեմ մշակութային քաղաքականության արժեհամակարգ ենք ուզում ներդնել Հայաստան, որտեղ այն ինչ որ նախկինում եղել է, բոլորիս համար հասկանալ է, որ այլևս չի կարող գործել։ Ինչ է փոխվել։ Մշակույթի ոլորտը ինչ է փոխվել։ Դե փոխվել է այն օրինակ, որ ես գալիս եմ այստեղ Պարզ օրինակ ասենք, թե նախկինում կարող է եւ չհայտնվել։ Ես մի քիչ միջոցների ուշադրության կենտրոնում փոխվել է այն, որ բոլորը ունեն ազատություն, իսկ ազատությունը մեր համար առաջնային կարևոր, ամենակարևոր երևի թե արժեքն է, եւ խոսքի եւ արտահայտման ազատության վրա այսօր ոչ մեկ չի բռնանում, ոչին, ոչ ձեր, ոչ ինչ որ մեկի, այսինքն եթե ինչ որ մի արվեստագետ կա, որ ուզում է ինչ որ ձևով ինչ որ տեղ ինքն արտահայտվել եւ իր նկատմամբ ցենզուրա է բանացվում, ասեք իմանանք, ես տենց օրինակներ չգիտեմ վերջի ցենզուրայի մասին չի խոսքը, նայեք, ես բեմարվեստը կմեջ բերեմ, որովհետեւ իրական գրական դաշտը եւ մամուլը ազատականացված է, որովհետեւ այդտեղ հսկայական մի լծակ կա, այսինքն ինտերնետային համացանցի գործոնը կա, որը փաստորեն թույլ է տալիս որևէ համակարգից դուրս ինքնադրսևորվել, այսինքն շարունակել այն առաքելությունը, որի մասին որ դուք ասեցիք։ Ինչ վերաբերում է բեմարվեստին, այստեղ հսկայական խնդիրներ կան, որովհետեւ որպեսզի իմ առնչությունը տեղի ունենա հանդիսատեսի հետ, ես պետք է ունենամ հնարավորություն այդ բեմի վրա կանգնելու։ Այդ առումով նախկին շրջանում կան որոշակի այդպես պայմանականություններ, որը դու կատարելով հայտնվում ես այդ բեմի վրա եւ կարող ես շարունակել քո բեմական գործունեությունը։ Հիմա կան նոր պայմանականություններ, որը օրինակ կոնկրետ ինձ եւ ինպես մի քանի 100 ազատ արվեստագետներին հնարավորություն չեն տալիս բարձրանալ բեմ։ Դուք չեք կարող վարձակալել դահլիճը, եթե դուք իրավաբանական անձ չեք։ Այսինքն ես որպես երգիչ եւ կոմպոզիտոր պետք է անպայման ձևակերպեմ իմ իրավաբանական ստատուսը, այսինքն դառնամ ձեռներեց կամ հասարակական կազմակերպություն բացեմ, որպեսզի շարունակեմ իմ մասնագիտական առաքելությունը, ինչպես ասեցի։ Այդ հնարավորությունը չկա գրեթե 1 տարի, եթե նկատել եք իհարկե, եթե հետևում եք բեմական անցուդարձին, բեմերից չի հնչում ջազային երաժշտությունը, բեմերից չի հնչում ակադեմիական ժամանակակից երաժշտությունը եւ ռոք երաժշտությունը։ Այդ բոլորը մտել է, իջել է ընդհատակ, այսինքն underground ակումբային, որը ենթամշակութային երևույթ է, որովհետև մարդիկ չեն գնում ակումբ երաժշտություն լսելու, մարդիկ գնում են ժամանակ անցկացնելու, նաև երաժշտություն լսելու։ Այս առումով սա առաջինը, երկրորդը, եթե դուք քննեք այս խնդիրը ոչ թե պետական, այսպես հարթության մեջ, այլ ընդհանրեք գործող հիմա գործող մեծ խոշոր հիմնադրամների գործունեությունը քննեք, ապա կտեսնեք, որ այն հիմնադրամները, որոնք որ պետական, այսպես ընդհանրեք առաջին լեզի նախորդ հիմնադրամը, որը ֆինանսավորում էր պետական կառույցները, այսինքն երաժիշտները եւ ադմինիստրացիան այդ կառույցների, պոակների հավելավճարներ են ստանում, որտեղ աշխատավարձի մասը այսքան է, իրենք ստանում են շատ ավելի մեծ գումարներ, սկսած կապելայից ազգային, վերջացած սիմֆոնիկ նվագախմբերով եւ այլն, նույն ֆունկցիան հիմա կատարում է Իմ քայլը հիմնադրամը։ Այսինքն որևէ փոփոխություն այդ առումով, հեղափոխական փոփոխություն տեղի չի ունենում։ Իսկ ինչպես պետք է լիներ այդ փոփոխությունը եւ պայմանականությունների մասին, դրանք պայմանավորված են ակտերով, օրենքներով, բայց ոչ ինչ որ մեկի կամայականություն։ Քանի որ չկա օրենք, որը որ պատասխաներ ձեր հարցին, ինչպես պետք է լինի։ Այսինքն ցանկացած նոր իշխանություն կայացնում է իր որոշումը որոշակի շրջանակներում, որոշակի այսպես տեսանկյուններից դիտարկելով մշակութային դաշտը։
Այսինքն, եթե շատ խիստ դատենք եւ փորձենք նկարագրենք այս տեսակը հարաբերվելու դաշտի հետ, սա նույն կամայականության դրսևորումն է, որը եղել է 30 տարիների ընթացքում, որը վերջի բերեց նրան, որ 30 տարիների ընթացքում մենք կորցրինք հիմնական ստեղծագործական ռեսուրսը, այսինքն ֆիզիկական կրիչներին, նրանք կամ հեռացան մասնագիտությունից կամ երկրից, եւ մենք ունենք, ինչպես ասում ենք, այնինչ ունենք։ Այսինքն մնացին մարդիկ, որոնք որ չունենալով որևէ սոցիալական, այսպես հնարավորություններ իրենց գոյությունը պաշտպանելու, միևնույն է զբաղվում են արվեստով, եւ դա նրանից չի, որ պետությունը խրախուսում է կամ չէ, այլ պարզապես նրանք իրենց առաքելություն են կատարում։ Եվ կա հսկայական մի զանգված, ուր մտնում են ստեղծագործական բուհերի շրջանավարտներից ընդཐུպ միջև երկրից հեռացած արվեստագետները, որոնք շարունակում են դրսում արվեստով զբաղվել, բայց որոնք որ որևէ կապ չունեն եւ հնարավորություն չունեն ներկայացվելու եւ հռչակելու սեփական արվեստը եւ մշակույթը սեփական երկրում, հայրենիքում։ Թույլ տվեք չհամաձայնվել, ճիշտ է, որոշ մասով իհարկե համաձայն եմ, բայց այնպես չի, որ ընդհանրապես ոչ մի բան չի արվում։ Օրինակ շատ արվեստագետներ փոքր ծրագիր է, մեծ ծրագիր չի եւ մեծ սոցիալական փոփոխությունների չի բերի, բայց ինչ որ բան արվում է, գնում են դեպի դպրոցներ, գիտեք, որ կա տես ծրագիր, մշակույթի նախարարությունն է իրականացնում, որտեղ գրողներ, երաժիշտներ, նկարիչներ եւ այլն հնարավորություն են այցելելու մարզային դպրոցներ, թվով 30-ն ամեն մեկը կարծեմ, եթե չեմ սխալվում։ Դա միշտ կար։ Չկար, դա նոր ծրագիր է սկզբում։ Գրող է, գրողների միության անդամ է եւ տենց տարի չի եղել, որ չհրավիրվի որևէ մի դպրոց։ Այո, հրավիրում են, բայց ծրագիր պետական որպես այդպեսին չկար, սա բնույթով նոր ծրագիր է, որը փող է տալիս մարդկանց, արվեստագետներին, որպեսզի գնան այդ դպրոցները։ Ես Դուք փող եք ստացել, որպեսզի գնաք դպրոցում հանդիպեք։ Չեմ մասնակցել, բայց ուրեմն մշակույթի նախարարության կայքեջում դրված է ամբողջ ծրագիրը, դրա փիլիսոփայությունը եւ այլն։ Ես չեմ տեսել, որ մարդիկ գումար են ստանում, վերջերս կոմիտաս կվարտետը ելույթ 1 միլիոն դրամ կարծեմ թե այդպես է մանրամասներին լավ չեմ տիրապետում, բայց կարող եք ստուգել, ես ինքս բազմաթիվ ընկերներ ունեմ, որոնք այդ միջոցառումներին մասնակցում են, այդ ծրագրին մասնակցում են։ Մի շարք այլ բաներ են անում, ուղղակի մենք այստեղ հիմա այսօր չենք գտնվում, որպեսզի քննարկենք մշակույթի նախարարության գործունեությունը, նրանց բացերը, չարածները կամ արածները, որովհետև դրա համար ճիշտ կլիներ հրավիրել մշակույթի նախարարությունից ներկայացուցիչ եւ ասենք թե մեզ եւ բանավեճ։ Այսպես ստացվում է միակողմանի, մենք քլնգում ենք, իսկ իրանք ներկա չեն, որպեսզի պատասխանեն։ Մենք չենք քլնգում, պարզապես ես լավ վերենք անում խնդիրները, ես էլ փաստում եմ հակառակը, որ ինչ որ բաներ արվում են։ Իհարկե դրանք բավարար չեն։ Իհարկե շատ ճիշտ եք նշում, որ կա մեծ հսկայական օրենսդրական բաց, բայց այդ օրենսդրական բացը նաև մեր նախաձեռնողականության հաշվին, մեր առաջարկածի հաշվին պիտի լինի, որտեղ այստեղ կա խնդիր։ Օրինակ ինչ-որ մի ռաբիս երկիչ ասում է, որ բողազը ճղում է եւ հարկ չի ուզում վճարի ենթադրեն, չէ՞, էլի բեմի հետ կապված բան է։ Մարդիկ ամենաշատ փող աշխատողն են փաստորեն մեր ոլորտում, բայց մարդիկ նաև չեն ուզում մտնել հարկային դաշտ, որովհետեւ ասենք թե չգիտեմ, այդպես ա եղել ավանդույթը, մարդիկ ենթադրում են, որ իրանց հալալ քրտինքով աշխատած փողնա պետությունը այդտեղ չպիտի մտնի եւ ինչ որ բաժին ուզի իր համար։ Այսինքն մեծ հարցեր կան, որոնք կապված են եւ դաշտի հարկման հետ, որտեղ մենք խոսում ենք արվեստի շուկայի մասին։ Եթե այդ շուկան ուզում ենք կայանա, ուրեմն այդ շուկայում պետքա գործեն որոշակի կանոններ։ Հիմա այդ կանոնները ինչպիսին են լինելու, մենք նախ պետքա մեր ներքին հակասությունները, այսպես ասած, հարթենք, գանք ինչ որ մի հատ կոնսենսուսի, որ այդ ընդունված օրենսդրությունն էլ համապատասխանաբար գոնե մեծամասնության շահերին չվնասի։ Իսկ մենք երկուսով այստեղ չենք ներկայացնում ամբողջ արվեստի դաշտը, կանդլիքը հենց նույն ռաբիս երկիչներին մենք այս պահին չենք ներկայացնում, որոնք ճղում են բողազը եւ չեն ուզում հարկավել։ Նայեք, դպրոցների եւ համալսարանների մակարդակով կազմակերպելու համար պետք չի լինել պետություն։ Ես գիտեք, բժշկական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահն եմ եւ ես ընդամենը մի քանի ամիս է, 4.5 ամիս է որ անցել է, ես պարզապես այդ հարթակի վրա կազմակերպել եմ, առաջարկել եմ մի ծրագիր մշակույթի ուսանողների համար եւ այդ ծրագիրը ընթացքի մեջ է, այսինքն մենք ունեցել ենք կադանս համույթի ելույթը, կոմիտաս կվարտետի ելույթը եւ նա շարունակական է լինելու։ Թատրոններ են գալիս այդտեղ, նաեւ հանդիպումներ կլինեն գրական ժամանակակից գրողների հետ, այսինքն ընդարձակ բավականին ընդարձակ ծրագիր եւ ուսանողությունը շատ բուրըն նորմալ արձագանքում, այսինքն դա կազմակերպելու համար պետական ծրագրեր ստեղծել եւ միլիոններ դրա տակ դնել
այսինքն դա այդ հարցերը կարելի է լուծել ընդհանրապես զանգարելով, այդ մարդկանց հրավիրելով։ Եվ գալիս են, դուք էլ ասենք հոգաբարձուների սիրով գալիս են առանց որևէ ոնց է դարձել հոգաբարձուների խորհրդի նախագահ, որտեղ կա պետական բուհ, որը ունի հոգաբարձուների խորհուրդ։ Դա կապ չունի մշակույթի հետ ուզում եմ ասել։ Իհարկե կապ ունի, դա ընդհանուր մշակույթի հարցեր են, այսինքն քաղաքացիական մշակույթի, նախաձեռնողականության եւ մնացած բոլոր հարցերը նույնպես մշակույթի հարցեր են։ Եթե ինքը համատարած լիներ, այսինքն ցանկացած բուհում լիներ նման ծրագիր։ Դե ամեն մի բուհում եթե լինի մի հատ ձերպես, այսինքն հետևողական մարդ, որը ինչ որ նախաձեռնողականություն կցուցաբերի, գուցե եւ իրավիճակը փոխվի։ Ես կարծում եմ, այստեղ կարևորը նաև վարչապետն անդադ այդ փաստը, այսպես ասած, նշում, որ ամեն ինչ կախված չի պետությունից, որտեղ պետությունը նախ եւ առաջ նաև մենք ենք քաղաքացիներն ենք եւ մեր նախաձեռնողականությունը այստեղ կարող լինի ճակատագրական։ Այսինքն ասել թե պետությունը թողանի, այդպես չի։ Պետությունը պատմականորեն այնպես է, այո, ինքը իր գործառույթներն ունի եւ վատից լավից իրականացնում է, ավելի լավ կիրականացնի, եթե զգա, որ մենք իրեն սատարում ենք եւ մեջքին կանգնած ենք։ Իսկ դա զգում է պետությունը, որովհետեւ ստացել է համապատասխան ընտրություններում համապատասխան ձայներ։ Հիմա եթե ազգաբնակչության քվեարկողների 70%-ը ընտրել են, ասենք կարող է ես չեմ ընտրել կամ դուք չեք ընտրել, չնայած ես ընտրել եմ, բայց դա նշանակում է, որ կա որոշակի վստահություն եւ որոշակի ժամանակ ունեն 5 տարի, այդ 5 տարվա մեջ ինչ որ բան կանեն։ Ես կարծում եմ, որ ավելի կարևոր հարցեր են լուծվում այսօր պատմականորեն Հայաստանում եւ մեր հասարակության համար, քան ասենք թե բեմերի հարցը, որը էլի չեմ երկրորդում։ Հենց այն որ Ռոբերտ Քոչարյանը հայտնվել է ճաղերի ետևում, դա շատ մեծ եւ շատ կարեւոր իրադարձություն է մեր կյանքում, այն իմաստով նաեւ որ մի դար շարունակվող տրավմատիկ, այսպես անընդհատ ձախողումների, շատ մեծ տրավմաների մեջով անցած երեք հանրապետություններն էլ ունեցել են իրանց տրավմաները եւ մենք գիտենք եւ մենք առայժմ գտնվում ենք պոստ-տրավմատիկ իրավիճակում եւ մենք առայժմ գտնվում ենք տրավմայի մեջ, որտեղ նույն Ղարաբաղի պատերազմը դեռևս ոչ հոգեբանորեն, ոչ այլ առումներով եւ ոչ քաղաքական առումով հաղթահարված չի։ Այսինքն մենք գտնվում ենք շատ անվիճելի է ինչ որ դուք ասում եք։ Վատ վիճակում եւ մենք փորձում ենք դա հաղթահարել որպես երկիր, որպես պետություն, որպես հասարակություն եւ այդտեղ շատ կարեւոր գործոն է դառնում նաեւ արդարությունը։ Երբ որ մարդիկ հասկանան, որ արդար է, այդ արդար շահող լոտոյի մեջ են, չէ՞, ասում արդար է, արդար։ Այդ զգացողությունը երբ որ մարդու սրտում բուն դնի, դրանից հետո ստումա բեմերի հարցներ կլուծվի, մնացած հարցերներ կլուծվեն։ Բազմաթիվ մարդիկ երկրից արտագաղթել են հենց ապահովված մարդիկ սոցիալական արդարության պատճառով։ Դա է նաեւ խնդիրը։ Ես մի հարց եթե կարելի, դուք ասացիք, որ այս մեկ տարվա ընթացքում որոշակի գործընթաց կա մշակույթի ոլորտում, այդ ինչ գործընթաց է։ Դեսին դաշտ մեր ոլորտում կարող եմ ասել ինչեր է տեղի ունեցել, օրինակ նույն գրադարանների հետ կապված ահագին ակտիվացում է տեղի ունեցել, ինչ որ մշակութային, ինքնաբերում եմ իբրև պետական քաղաքականության, պետությունը մի քանի ծրագրեր է նախաձեռնել, քո արվեստը դպրոցում, մեկ այլ ծրագիր է անում, որ դպրոցականները կարողանում են գնալ այցելել ուրեմն թանգարաններ անվճար, բեմադրություններ հաճախել անվճար, աբոնենտային ինչ որ համակարգ ներդրել, որը էլի լավ է, էլի մի շարք ծրագրեր անում են։ Այնպես չի որ ոչինչ չի արվում եւ ոչինչ չի փոխվում։ Ուղղակի մենք մեր սպասելիքները շատ բարձր են իհարկե եւ ես դրանով գնահատված եմ համամիջեն, որ մենք ուզում ենք ավելին ավելի զգայուն են վերաբերվում ոլորտին եւ ցանկացած փոփոխության, որ վերաբերում է իրենց, քան օրինակ այլ ոլորտներ, որտեղ ավելի ճկուն է։ Որ ես ոչ մի սպասում չունեմ ուրեմն այս պետությունից եւ չեմ սպասում, որ այս պետությունը ինչ որ մի բան պիտի անի մշակութային առումով, որպեսզի ես կարողանամ որպես գրող գործունեություն ծավալել։ Իհարկե իմ ձայնը տակ տեղից է գալի, որտեղ գրողը այդ հնարավորությունը ունի առանց բեմի, առանց գործիքի, առանց փողի նստի իր գործը անի գլուխը կախ։ Դուք այդ հնարավորություն չունեք, ավելի բարդ դաշտ է եւ այդտեղ ուրեմն ոչ միայն ես ավելի կախյալ վիճակում ես, բայց սկզբունքորեն ես կարծում եմ, որ նախապայմանը այն չի պետությունը ինձ իմ համար ինչ է անում, այլ պայմանը այն է պետությունը ընդհանուր հասարակության համար ինչ մթնոլորտ է ստեղծում է ազատության մթնոլորտ, ազատության շունչ, ռեպրեսիվ չի, ճնշող չի այդ պետությունը, մարդկանց թողում է ստեղծարար ինքնարտահայտման ձևերով ապրել, իրենց, չգիտեմ, հացը վաստակել եւ այլն։ Այդքանը արդեն մեծ տեղաշարժ է, որովհետեւ դրանից առաջ մենք ունենք դաշտ, այսինքն արվեստագետների համքարության մի մաս, որը անմիջականորեն սնվում էր այդ գերակրատաշտ կոչվածից,
եւ մասնակցում էր դրան ակտիվորեն եւ ունենք մի մաս մարգինալիզացված, լուսանցքայնացված, որը որ ընդհանրապես չէր ուզում այդ պետության հետ առնչվել, բարևել չէր տալիս եւ ընդհանրապես այսպես ասած չէր ուզում հարաբերվել նույնիսկ, այսինքն թշնամական պետություն կար այդ արվեստագետների հետ։ Հիմա այդ թշնամական պետությունը չկա, կա առնվազն բարի, դրացիական, չգիտեմ, գործընկերային, համագործակցային մթնոլորտում աշխատող պետություն, որը իհարկե ունի իր սխալները, բայց այդ սխալները շտկելի են, որտեղ էական տարբերություն կա, դու գործ ունես քեզ թշնամի համարող իշխանության հետ, որտեղ ընդդիմադիր ես թշնամի է։ Թե բարեկամ, որը ցանկացած բանի կգնա կոմունիկացիա։ Կամ լավագույն դեպքում քեզ կանտեսեն, բանի տեղ չեն դնի, վատագույն դեպքում իհարկե կճնշեն, եթե համարեն, որ դու այն գործոնն ես, որ կարող է ինչ-որ մի բան քեզնից ներկայացնում ես։ Վերջի տարիների ուրեմն բանը, ի տարբերություն քոչարյանական տարիների, ուրեմն այն սերժական տարիների մոտեցումը մի քիչ փոխվել է, իրանք ուղղակի անտեսում են։ Այսինքն քամին փչի շունահաճի տարբերակով է, ինչ ուզում են թող անեն, խոսան եւ այլն, մեկը դրանց մոնիտոր դնող չկա։ Հիմա փոխվել է, այն կարծիքով հիմա տենց բան չկա, որ իշխանության աչքին էս մեկը երևա իր արվեստագետը, այն մեկը երևա, չգիտեմ, էս ինչական, այն մեկը Պողոսական, Պետրոսական։ Եվ կարծում եմ, որ մենք սա պետքա գնահատենք, արժևորենք, ելի մեր դիրքերը չզիջենք եւ անընդհատ պահանջենք անհնարինը, ինչպես անում էին ֆրանսիական։ Մեր հաճելի զրույցը ընդհատել, քանի որ մեր ժամանակը սպառվեց։ Հետաքրքիր հարցազրույցի համար շնորհակալություն բոլոր դիտարկումների համար։ Շնորհակալություն։ Գոհար Հայրապետյանի հետ զրուցում էինք արձակագիր Armen Հայաստանցու եւ կոմպոզիտոր երաժիշտ Վահան Արծրունու հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում։